գրել սկսվիտ։ Այդ առավոտը, որ ամուսինը զանգեց, ինքը ինձին ծառայող էր, ու ասեց, երեխեն տունն է, ես շտապ պետք է գնամ ու տանեմ երեխուն, հասկացա, որ արդեն պատերազմը սկսվել է, ու հասկացա, որ պետք է ինձ հավաքեն ու սկսենք պլանավորված էվակուացիա հիվանդներին իջացնենք ներքև, որպեսզի իրանք ոչ մի բան չի լինի իրենց հետ։ Տղաներ կային, որ մշտական են բուժվում, սկզբում ստացոնար են, հետո ցերեկային ստացոնար, հետո ամբուլատոր, մինչև սեպտեմբերի 19-ից հետ են իրանց հայացքները մինչև հիմա են, ոնց որ հետևում է ինձ։ Ես ոչ մի անգամ չեմ մտածել, որ կարող եմ Արցախից տարհանվել, Արցախից դուրս գալ, Արցախը կարող է չլինի։ Մինչ վերջի օրը մենք չգիտեինք անկեղծ, որ պիտի դուրս գանք։ Ամուսինս 4 օր Իրանից ոչ մի օր չի եղել, հետո ինքն էլ ակրաստիկ ընկած քաղաքը, բենզին էր մանգալիս ու ասեց, ինչ որ միտեղ պետք է ստանան, ու ինքը գնաց, այնտեղ որտեղ պետք է վերցնեն բենզին չկար, ինքը ջղայնացավ եկավ տուն, ուղիղ գնաց ներքև, ասեց, պետք է գնա ինքն էլ, բայց ասեց, չէ, հոգնած է, մեկ էլ չի հասնելու բենզինի, զուտ չի գնա, ու փաստորեն ոնց որ մի բան փրկեցել են, որ ինքը չգնաց, ու պատում չիրից, պարու չսով մը պոնելի, շտո էտա, շտոտ ուժը սայշի բիլան, ի ստոլկը ժերտ, ի ստոլկը ռանինուխ, էտա բնի ապիսաց։ Իմա մենք այդ մատքնց էտ եք աշխատում ստեղ, ուսլին ռիաբիլիտացիան իդյոտ։ Саннера, вот если я могу чем-то помочь и облегчить для людей, которые прошли через этот весь ад, я этим тоже духовно успокаиваюсь. Ну, как говорится, вот это все еще продолжается. Ощущение войны, ощущение вот этого, оно еще у нас не закончилось. Оно еще с нами идет. Пока мы еще сталкиваемся, пока мы общаемся, вот это все изливается. Пока еще продолжается наша война, война пациентов, ну, это в кавычках. Շատ տարա դեսի քեմ չարտ։ Դե քինամ չի, քինամ չի, ստի առնստրական էինք։ Արցախսին կոտրող չի, հա, պայքարող է, Արցախցու տեսակը ընդհանրապես պայքարող է, դե մենք էլ երևի մեր ներքին ռեսուրսների միջոցով կարողանում ենք պայքարել, հաղթահարել, ուժ գտնել, դրական էներգիա ստանալ, որպեսզի կարողանանք մենք էդի փոխանցենք մեր բուժողներին։ Չգիտեմ, էդի ինչ հրաշք պիտի լինի, որ հետ դառնանք տուն։ Ես ամեն օր այն, որ ասում եմ, Արցախցին ցերեկը ապրում է Հայաստանում, գիշերը երազում Արցախում է լինում, քանի ինչքան ժամանակ աստեղ ենք, հլը մի գիշեր չի եղել, որ քնեմ, ես տունը չլինեմ, միշտ գնում եմ տուն, սենց նայում, ինչ-որ երազիս մեջ մի բան վերցնում, որտեվ հիմնականում տնից ոչ մի բան չենք բերել, հագուստ, մի երկու հագուստ, այնքան որ գցել ենք բան ավտոյի մեջ, այնքան որ հելը հետ դառնալու տպավորություն, այլի բանալիները, սաղմոտները, զրները, ոնց որ ես գնում ենք, առաջ ոնց է լինում, գալիս ենք Երևան մի քանի օրով մեր համար ստեղմունում, հետ դառնում, էլի նույն ոնց որ Աշուշենյան, այլի մեր մոտ։ Վախ չի եղել, որովհետև իմացել ես, որ վախնալու բան չկա, արդեն պիտի գործես, մի բան անես։ Դե 20 թվականից հետո այդ կրակոցները ծանոթ էին, ու մենք իմացել ենք, որ այդ կրակոցները արդեն վսյո, ոնց որ մի վատ բանի սկիզբ է։ Մեր կենտրոնում սինց էվակուացիա է, ծրագիրը արդեն մշակած էր, ինչի դեպքում ոնց պիտի էվակուացնեք, ու որտեղ, ու որ մասը ինչով պիտի զբաղվի, ոնց որ արդեն դրամացույցի պես միանգամից ամեն մեկը իր մասով հիվանդներին բանով իջեցրեցիք, էվակուացրեցիք, հետո ով մնացել է հիվանդների հետ, ով երեխաների հետևից վազել, այդ խուճապային դրսի խուճապը, բայց հիվանդներին, հա, ինչ-որ չդեղ էին։ Վերջին անգամ կենտրոնում երբ եղա՞ք։
Верчин երևի 22-ին կամ 23-ին զանգեցին, ասեցին, ոնց որ թղթերից կա թուղթ կա վերցնելու, գնացի, բայց չեք էլ պատկերացրել, որ դա վերջի անգամը։ Չենք պատկերացրել, մինչև հիմա չեք էլ պատկերացնում, որ դա վերջի անգամը։ Մինչև հիմա դիտակցությունը չկա, ոչ կենտրոնի պահով, ոչ սեփական այնպես տան պահով, որտեղ ապրում են, այդ վերջին էլ չգնալ, չտեսնել, բան այնպես բան չկա։ Չի լինում այդ միտքը աճեցնել մեր մեջ։ Բոլորս երեք դիպրեսիայի մեջ եք, բայց որ հավաքվում եք, թեկուզ մեր գոլեգաները իրար տեսնում եք, մեզ թվում է, թե մուկ Ստեփանակերտը մեր վերակալնողական կենտրոնում եք, միասին աշխատում եք, կատակում եք, ու իրոք, որ ես սպասում եմ այդ ժամերը, որ գան ու ես գամ աշխատանքի տեսնեմ մեր աղջիկոցը, շփենք ու միասին աշխատեք։